Երեք մայրաքաղաքում և մի շարք այլ բնակավայրերում եղանակային աննախադեպ տեղատվությունը արտակարգ իրավիճակ չի ստեղծել հանրապետությունում, բայց լուրջ խնդիրներ առաջացրել է։ Այսօր նախագահ Բակո Սահակյանն այդ թեմայով երկրորդ խորհրդակցությունն է հրավիրել կառավարությունում։ Երեկ իր նստավայրում ոլորտային պատասխանատուները զեկուցել են ստեղծված իրավիճակի մասին։ Վաղվանից սկսած խճեռնակենք միջոցներ, վնասները բույքագրելու, պատկերացնելու ընդհանուր հասցված վնասների մեծությունը, ինչպես նաև արագ դրանց արձագանքելու եւ բնակչությանը ուրեմն մաքսիմալ աջակցություն ցուցաբերելու։ Մենք մոբիլիզացել ենք կոմունալ տնտեսության բոլոր ուժերը, որպեսզի առաջին հերթին փորձենք լուծում տալ բազմաբնակարան շենքերի տանիքների հետ կապված հարցը, ապահովել մայրաքաղաքի բնականոն կյանքը, ճանապարհները բացենք, որպեսզի տրանսպորտի հնարավորություն ունենա նորմալ երթևեկել մայրաքաղաքի փողոցներում։ Այս պահին փրկարար ուժերը շտկում են քամու եւ կարկատի հետևանքով առաջացած խնդիրները։ Մայրաքաղաքում իրավիճակը վերահսկելի է։ Ուժեղ քամու եւ տեղացած կարկուտի հետևանքների վերացման համար գերատեսչությունների ղեկավարները նախագահին են ներկայացրել ստեղծված իրավիճակի նախնական տվյալները։ Ինչը արվել մինչև այս պահը, նախագահի հարցադրմանն առաջինը պատասխանեց արտակարգ իրավիճակների ծառայության տնօրեն Կարեն Սարգսյանը, ով նախ ընդգծեց, որ բարեբախտաբար վնասը միայն նյութական է։ Կարկուտից անմիջապես հետո փրկարարները տեղում էին։ Վթարափրկարարական աշխատանքներին ներգրավել են 65 փրկարարներ։ Արդեն երեկոյան ժամերին ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոն 189 զանգ է ստացվել, որից արձանագրվել է 89 դեպք։ Տեղի ունեցածի հետևանքով Ստեփանագերտ քաղաքում արձանագրվել է բազմաբնակարան շենքերի եւ մասնակի տների տանիքների վնասման 45 դեպք, էլեկտրալարերի եւ էլեկտրասյուների վնասման 4 դեպք, գազատարի վնասման 1 դեպք, նուկողների բնակարանների մասնավոր տների ջրով լցվելու 16 դեպք։ Ակնհայտորեն կրած վնասների չափը փոքր չէ քաղաքաշինության ոլորտում։ Կարեն Շահրամանյանը ներկայացնելով տուժած բազմաբնակարան շենքերի տանիքների թիվը նախնական տվյալներով ներկայացրել է նաև դրանց կապիտալ վերանորոգման համար անհրաժեշտ գումարի չափը։ Այն կազմում է 310 միլիոն դրամ։ Նախարարությունը շարունակում է քաղաքացիներից դիմումներ ստանալ։ Մոտավորապես 20 բնակելի բազմաբնակարան շենքեր, որոնք ենթակա են կապիտալ վերանորոգման, որից 8-ը անհապաղ։ Այսինքն 8 բնակելի տների տանիքները լրիվությամբ կարելի ասել, որ լրիվությամբ վթարվել են, վնասվել են։ Մնացած 12 բազմաբնակարան շենքերը մենք կփորձենք մասնակի վերանորոգմամբ, եթե չստացվի, պետք է եւս կապիտալ վերանորոգման ենթարկենք։ Դրանից բացի 17 բազմաբնակարան շենքեր մասնակի վերանորոգման կարիք ունեն, որոնք իրականացվել է Ստեփանագերտի քաղաքապետարանի կողմից, վնասվել են նաև 10 դպրոցի տանիքը, որը եւս մասնակի վերանորոգման է ենթարկելու։ Ստեփանակերտի քաղաքապետը եւս հանդես է եկել զեկույցով կատարված աշխատանքների վերաբերյալ, ներկայացնելով առածն ու անելիքը։ Սուրեն Գրիգորյանը հավաստիացրել է, որ մինչև ուշգիշեր Սանմակրում ընկերությունն աշխատում էր մայրաքաղաքի փողոցներում։ Նախագահն առաջարկեց անհրաժեշտության դեպքում աշխատանքներին ներգրավել նաև բնակչությանը։ Մինչև օրվա վերջ աշխատանքները շարունակվում են մինչև մայրաքաղաքի ամբողջ վերականգնի։ Գրանցվել են նաև հենապատերի փլուզման եւ ծառերի տապալման դեպքեր, 14 ավտոմեքենա վնաս է կրել, էլեկտրալարերի եւ էլեկտրասյան խափանման 4 դեպք է գրանցվել, գազատարի վնասման ընդամենը 1 դեպք։ Հորդառատ անձրևի պատճառով մի շարք շենքերի նկուղների ջրահեռացման աշխատանքներն արդեն իրականացվել են։ Կապի ոլորտը նույնպես տուժողներից էր, բայց մասամբ։ Լուրջ վնասներ չկան։ Ցանցի գերշահագործման հետևանքով առաջացած խնդիրներ էին ծագել, որոնց մի մասն անմիջապես վերականգնվել է։ Տեղացած կարկուտից ու հորդառատ անձրևից վնաս են կրել նաև շրջանները։ Մարտունու շրջանի մի շարք համայնքներ են տուժել բնական տարերքից։ Քաղաքաշինության եւ գյուղատնտեսության ոլորտը վնասներ է կրել։ Կրած վնասի չափը հայտնի կլինի մասնագետների վերլուծությունից հետո միայն։ Տեղացած կարկուտից, ինչպես նաև քաղաքականությունից եւ սելավներից վնասվել են նաև համայնքների տնամերձողամասերում արկա բաժանբոստանային կուլտուրաների եւ պտղատու ծառերը, շրջանում արկա թայգիների հասուն բերքը, Մարտունու համայնքի ծխախոտի 19 հեկտար ցանկատարածության նորատուկ սացիները, որոնք ջրածածկվել են։ Ըստ մասնագետների նախնական եզրակացության սացիները վնասվել են 20%։ Կատարվածից ամենատխրողներից էր նաև գյուղնախարարը։ Նա ներկայացրել է վնասների չափը, դրանք բազմաթիվ հեկտարներով են։ Պետությունը կանգնելու է տուժածների կողքին եւ աջակցելու հետևանքների վերացման հարցում, հավաստիացրել է հանրապետության նախագահը։ Մինչև հունիսի 15-ը գյուղատնտեսության ոլորտում արձանագրել ենք 7400 հեկտար 100%-ով վնասված ցանկատարածքներ, եւս 1100 հեկտար տարբեր աստիճանի վնասված ցանկատարածքներ,
4400-ը վերաբերում է տարածքներին, որտեղ ընդհանրապես բերքահավաք չի կազմակերպվել։ 16-ին եւ 17-ին տեղացած կառույցի եւ արձանագրված ուժեր քամու հետևանքով վնասվել են Քաշաթաղի շրջանի հարավային հատվածում Կովսական, Միջնավան, Ալաշկեր, Մուշ, Աղաձոր հատվածի ցանկատարածքները, այգիները եւ վանարանության մշակաբույսերը։ Ամփոփելով խորհրդակցությունը Բակո Սահակյանը հանձնարարել է պետնախարարի գլխավորությամբ ստեղծել օպերատիվ շտաբ Ստեփանակերտում եւ մի շարք շրջաններում ուժեղ քամու եւ տեղացած կարկուտի հետևանքների վերացումը օպերատիվ եւ պատշաճ մակարդակով կազմակերպելու նպատակով։ Աշխատել հստակ մշակված ծրագրով, ապահովելով հասցված վնասի գույքագրումը եւ իրականացող միջոցառումների համար նախատեսել անհրաժեշտ քանակությամբ մարդկային ռեսուրս, տեխնիկա, վառելիք եւ այլ միջոցներ։ Իրականացող միջոցառումների եւ արկա իրավիճակի մասին ամենօրյա պարբերականությամբ զեկույցներ ներկայացնել Հանրապետության նախագահին։ Տարերային աղետի հետևանքների վերացումն արդյունավետ կազմակերպելու նպատակով ապահովել անհետաձգելի վթարավերականգնողական աշխատանքների իրականացումն անհրաժեշտ մակարդակով։ Ստեփանակերտի քաղաքապետին եւ Մարտունու, Հադրութի եւ Քաշաթաղի շրջվարչակազմերի ղեկավարներին ապահովել տեղերում իրականացվող աշխատանքների պատշաճ մակարդակը։